Բարի ողջություն եմ ցանկանում ձեզ իմ սիրելի հայ ազգ, շատ շուտվանից ուզում էի մի երկու բան ասեի, բայց որպես կանոն ոնց որ ասած որ զգացել եմ, որ ասես չասես, ոնց որ պրոստը ասում ես ջղայնանում ես, բայց արդյունք չես տեսնում, չէի ուզում խոսայի, բայց այն որ համբերությունը բաժակը լցվում է, ուստի ես որ որոշեցի անպայման խոսեմ, քանի որ զգացի, որ լիքը արդեն անձնավորություններ արդեն իրենց բոլոր չափ ու սահմաններն անցան, լրիվ արդեն ոնց որ ասա ժողովրդի լեզվով ասած խառնել են սաղ իրար, չեն ջոգում ինչը, որը որից հետո ու ոնց է։ Ուրեմն ժողովուրդ ջան, առաջինը, որ ուզում եմ մի հատ անպայման արձագանքեմ Էդի Թորոսյան Արսեն կոչեցյալինն է ու իր արած են արտահայտությունը, որ ինքը այն ազգային ախորի անվյոնից արեց։ Թորոսյան Արսեն, կարծում եմ, հույսով եմ դու կլսես իմ խոսքերը, եթե իմ ասածներից հետո ինչ-որ կուզենաս իմ հետ հարց ու պատասխան ունենաս, խնդիր չունեմ, լյուբոյ պահին։ Դուք ընդ ազգային ժողովում Լևոնի հետ Քոչարյան ընդ իրար քֆուր եք անում, ինչ եք անում, ինչ չեք անում, հետի դուք գիտեք ինչ ուզում եք իրար քրֆեք, էդ ինձ ընդհանրապես չի դա։ Բայց դու ով դառար, հիմա կբացատրեմ խեմ ասում, որ դու այդ քֆուրը ֆռսնես են մի քիչ ժարգոնի լեզվով ասած աբավ շատ անես սաղ ժողովրդի վրա գցես, սաղի վրա գցես, սաղի ջեբը գցես այդ քֆուրը։ Դու շատ լավ գիտես, որ անհետ կորածների ու զավասների հարազատների, չեմ ասի 100%-ը, քանի որ գձետը մի 20-30%-ին ձեզնով եք արել արդեն, բայց այն 70-80%-ը հաստատ ձեզի թուրքը ասում ու դրա հիմքերն էլ ունի խի ասում, ձեզ վիրավորելու նպատակով։ Խի դու Թորոսյան Արսեն այդքան կաս, դու այդքան տղա ես, որ դու կարաս զոհվածի կամ անհետ կորածի ծնողին հարազատին մեր քրֆես, հեր քրֆես, ընտանիք քրֆես։ Լսի քեզ ինչ եմ ասում, Թորոսյան Արսեն, արա այ չափառի վրի, ժողովուրդ ջան, ցենզուրայի մեջ կմնամ, բայց կարող եմ մի քիչ տհաճ ոչ հիգիենիկ բառեր ասեմ, որովհետև դրան ուրիշ համապատասխան բան չեմ կարող գտնեմ, էլի։ Այդ զաբորի վրի չորցած խլինք, դուխի էդ ով դառար, որ զոհվածի ծնողին մեր կամ հեր, քրֆես կամ չգիտեմ ինչ քրֆես։ Քեզի ու վաբշե ձեր այդ ոհմակին քպե կոչեցյալներին, թուրք ասելն էլ է, որ դաժե դուք պետք է այդ բառից չվիրավորվեք, դուք պետք է չվիրավորվեք այդ բառից, դուք պետք է ուրախ ելնեք, որ ձեզի թուրք են ասում, ես ձեզի ուրիշ ձևով կասեմ, դուք թուրք էլ չեք, դուք թուրքի են սույնաթած հաջաթի են ծերի կաշին եք, որ կդրեմ շպրտում են, այդքան ոշի բանի պիտանի բան եք դուք, այդքանը դարա։ Եթե դուք կարում եք, թազա բանը մոդա հանգենը պաշտոնապես հայտանում, արա ձեր պաշտոնը ձեր համար այդ են խիարի պատմությունն է, ու հաստատ մի օր այդ խիարը լնելու է ձեր են որոշել։ Ով կարա ծնողին քրվի, ես եմ ասում, պաշտոնապես չեմ ասում, տաղավարի եմ ասում, իրա հերնել քը, մերնել քը, տուն ու տեղնել քը, բարուրից մինչև չալիք բռնողին սաղին քը, ով կարա այդ մարդկանց քֆուր անի, լսար արայի խլինք, չապիտ մեջ կես պայի արա, պաշտոնապես, գնացեք իրար իշքան ուզում եք քրվեք, ինչ ես այդ քֆուրը ֆռսնում սաղի վրա, այ, արա ձեզի ախր դուք ենքան գաղափար չունեք, հասկացողություն չունեք, որ
Պրոստը չեք մտածում, չեք հասկանում դուք ինչ եք խոսում։ Ձեր խոսքի դուք չեք կարող դուք հասկանաք ձեր խոսքի ինչ հետևանք կարա ունենա։ Էդի քեզ Թորոսյան ասեն։ Ու քեզի մարդիկ իրավունք ունեն թուրք էլ ասելու, թուրքի հաջաթի սույնաթացի այդ կաշի էլ ասելու, որովհետև քո վարած են առողջապահության նախարարը ելածդ վախտը, այ խլինք, դու են տեսակի ես խառնը, որ մինչև հիմա, են ես Բիշարյանի հետ, որ մինչև հիմա 80 մարմինում մասունք ունենք չթաղված, այ կենթանի, բա դու ուզում ես քեզի թուրք չասե, ես ասում եմ թուրք բառից, դու պետք չնեղանաք, ձեր շեֆն ասը, չէ, թուրք բառից ես չեմ նեղանում։ Հիմա անցնեմ են մյուս են բրիոնա բջիջա են էխինակոկի ձվին ինչ ասեմ չգիտեմ դրան Ալեն Սիմոնյան կոչեցյալ քեզ եմ ասում որ Թուրքիա հետ ես առևտուր ուզում անես մենք էլ ենք անելու բա ոնց առաջինը քեզ ենք ծախելու Թուրքին դու ունես քո կարծիքով ունես սաղին մի արշինով ես չափում ունես հելնում ես էլի հայտարարում ես լոփո թե Հեսա հենց խաղաղությունն է լավ, հայերը թուրքերի հետ առևտուր են անելու։ Նորից եմ ասում, հայերը եթե թուրքերի հետ առևտուր անեն, ապա մենակ ձեզ ենք ծախելու, բիրիքով, սաղիտ։ Մի հանքի կտանք կետակ, կագրած դուք ուզում եք ընդետակ, իսկ սաղի անունից չհամարձակվեք, հանգարցակի մի հատ նմանատիպ էլի բան ասեք, համենայն դեպս ես իմ չափով եմ ասում, Ես ոչ մի թուրքի հետ կյանքում ոչ խաղաղության կգնամ, ոչ համերաշխության կգնամ, ոչ էլ կփորձեմ ինչ-որ մեկին, ոչ էլ ինչ-որ դաժե դրա մասին կմտածեմ։ Եթե մի ազգ, մի ցեղ, որը դարերից ի վեր մեզի իր նպատակն է, գեր նպատակը, որ հայ ազգին ոչնչացնի, ոչ թե ոնց է իր ասել իր Ֆրանսիան, Անգլիան իրար հետ 100 տարի կռվել են, հիմա դզվել են, լավացել են, այ կենթանի, Ֆրանսիան, Անգլիան կարող է կռվել են, ինչ են արել, բայց թուրքը դարերով սկսած ուզել է հայ ազգին ոչնչացնի, ու մինչև առեսօր էլ են իրա են խուրդեքից սկսած են, մանկամասուր պարտեզից սկսած այդ երեխեքի մեջ սերմանում է, որ հայը դա թշնամի է, դուք ոնց եք ձեր այդ դատարկ ուղեղով մտածում, թե դուք պետք է նրանց հետ խաղաղություն ունենաք, 300,000 թուրք եք բերում, ուր դիցեք այդ թվերը հորինե, ով այդ թվերը ձեզի տվե, 300,000 ադրբեջանցի Հայաստանում այդ երբ հայել է, 150,000 պատալոկ ադրբեջանցի Հայաստանում ապրել, այդ ոնց դարավ 300,000, այդ բայդքանը, որ ասում եք, բախի չեք ասում, դե հայերն են պետք է եթան Ադրբեջան, ասենք Բաքվի հայեր, Կիրովաբադի հայեր, Սումգայիթի հայեր, թիվը կայնում է գեթո կես միլիոնի կարգի, այդ ինչի նոր մեկն ու մեկը չի խոսում է դրա մասին։ Հա, Արցախի հայերը պետք է գնան Արցախ, հա, էտա, վсё, Բաքվի հայեր, նորից եմ շեշտում, Կիրովաբադի հայեր։ Չգիտեք ոչի բան, ու խոսում եք, հելնում եք, պրոստ ասենց ափր, ծփր, բերանները շաղ եք տալի, հետո էլ ասում եք, yaman էս ինչ է լավ, ոնց է լավ։ Խի է ժողովուրդը մեր հանդեպ սենց սրվավ, խի մեր ժողովուրդը մեր հանդեպ Ալեն թուրքերին որոշել ես ադրբեջանցիքին բերես դե հարց չկա։ Ես խոսք եմ տալի, հենց առաջին ինձ պատահած ադրբեջանցուն նույն բախտին արժանացնեմ ինչ որ իրան կինո աղբորը։ Եթե չգիտես, կարամ ասեմ։ Արդեն թաքցնելու ոչի բաներ չունեմ։ Գլխատելու եմ, ոնց որ իմ աղբորն են գլխատել։ Դե բեր, հետո էլ կասես, աղբեր, սենց եղավ, ինչ անենք, Արսենին չկարծանք համոզենք, որ թուրքի գլուխ չկդրի։ Կդրելու եմ, քոնն էլ հետն եմ կդրելու արաբերեն, են թուրքի կողքը։
Որտեվ այդպես բան ասող է, դա արդեն իմ մր թուրքից բեթարա, որ ասում է Թուրքի հետ առևտուրը մանելու։ Գնա արա դու Թուրքի հետ, գնա ինչքան ուզում ես թուրքերի հետ ընդես, դե չէ, ընդե գնա արա։ Լավ, քեզնից էլ ասենք, համարեն քեզ էլ սենց թեթևի մեջ։ Հիմա Նիկոլի Սիրուհինա, կնիկնա, քաղաքացիական կիննա, ով ինչա չգիտեմ, Աննա Հակոբյան անուն ազգանով մի հատ էլի կերպար կա։ Դու լրիվ չափերը տանցել ես, որտեվ արդեն չնայած էդի ինձ առաջինը մեր ծնողների մեղավորությունն է, ծնողներ եթե կան ինձ լսող ես պահին, զավազների եւ անետ գորածների ծնողներ ես մի քանի անգամ տարբեր առիթներով ձեզ խնդրել եմ, որ միաբանվեք, որ կարանաք այս սրանց դեմը առնեք, որ կարանաք ձեր երեխեքի ստանալունը ստանաք։ Այդ տեսեք, մենք այնքան ենք մեզի թուլացրել, որ այսօր կարում է Աննա Հակոբյանը զավացի ծնողներին հաթաթա, զավացի քրոջը չգիտեմ անպատիվ խոսքեր ասի, ոչի լասի, ինչ ասի, ախր քեզնից լավ ոչիր։ Սաղ ընտանիքով էդի ֆակտ կա էլի։ Արա այն մանդավուշ կանգացի պես ծաղուրը ձեր փաչեկն է քորում, հələ մի հատ են մարդկանց ոչիլ եք ասում, արա։ Դու միանից մարդդ միանից, ընքան ձախ տղեն միանից։ Դու կայնում եք աղբեջան զոհվածի ծնողին հարազատին քրոջ ասում ես ոչի, քեզնից լավ ոչի, լավ ոչնչություն։ Ինչ եք ուզում ես ժողովրդի, ինչ եք տվես ազգին, չեք կարողացեք, ինչքան դուք պետք է սենց իզձևացնեք։ Մեր մեղավորությունն է, ճիշտ է, մեր մեղավորությունն է, եթե մենք թույլ ենք տվել, որ դուք այսքան արդեն հաբրգել եք, բնականաբար պետք է հաբրգեք։ Բայց մեկը ես շատ խորը իմ համոզմունքն է, որ մի գեղեցիկ օր, մի լավ օր, մի պայծառ բարի լուսաբաց օր, այս ժողովուրդը սենց մի հատ լեն չափալախ իշնելու է վսկոտներիդ, ու այն վաղ կզգաք ես հայը ինչի անթունակ ու ինչ կարա անի։ Ձեր ջանի վրեն արա։ Իսկ դու Նիկոլ, ինչ կար պղծիր, ինչ կար էլ բան չես թողե պղծելու, հիմա էլ եկեղեցին ես ասում չուլան, արա չուլան ախր տունը տայել, արա դու եկեղեցի վերջի անգամ երբ ես մտա այսր պապիղց, որ դու ոլը մի հատ եք այնում ես ասում ես եկեղեցին, ընդե չգիտեմ ինչ, եկեղեցին չուլանը դիր հին իրեր, ոտից գլուխ հին է սարա, ենքան ես հնացը վրիցդ արդեն մերրելա հոտ ագալի այ կենթանի ու դուք այնում ես քեզ թույլ ես տալի ասում ես պաշտոնապես եմ հայտարարում, պաշտոնապես նորից եմ ասում, պաշտոնի տարբերակը հիշեք, խիարի պատմությունը, այ մի օր այդ խիարը սենց լենք են մտնելու է որոշ տեղերները, ու են վաղտ կիմանաք ինչ է նշանակում ամբողջ ինչ ունենք, ինչ կա, ինչ չկար, սաղ դրիք, սենց հարիկ հողին հավասար, մնացիք անպատիժ։ Ու համար դուք մեղավոր չեք, մենք ենք մեղավոր, մենք սովորական ժողովուրդս ենք մեղավոր, որ էլի որոշել եք ընդեղ, մի հատ պրոստեսի էքսպրոն դատել բան եմ վինլենին ասեմ, Աբեր, եթե դու որոշել ես, որ կարող եմ 24 միլիոն փող տաս, ասենք ու քո տղուն ազատես, այդպես չի։ Ես բան չունեմ ասելու, փողով ազատվելը, բայց օրինական փողով ազատվելը լավ բան է, պրինցիպի, բայց ոչ 24 միլիոն, 24 միլիոն այսօր լյուբոյն էլ կարա ճարի։ 24 միլիոն դրա մարդիկ կարող են իրանց տուն տեղնել, կծախեն ախվել, լիժբի իրանց երեխեն ախվել, ողջ մնա իրա տունը մնա, չէ, 100 միլիոն Մտածեք, պաշտոնյաներ, եթե կան խելք ունեք, մտածեք, 100 միլիոն, ամեն ազատվելու համար, ասենք, որ բանակ չտա 100 միլիոն, թոտան, չտան 100 միլիոնը, բայց պետք է լրիվ են զինվորին, որ
ոստում է կայնած ծերից ծեր 100 միլիոնով ընենց կզինեմ ընենց հարդենցան կարնեմ ընենց էկիպիրովկա կանեմ ընենց զենք զինամթեր կդնեմ որ յուրաքանչյուրի որ սենց մալենի պակաշից 100 միլիոն դե չէ 24 միլիոնով տաղուտ ազատես դու գիժ չեք արա 24 միլիոն սաղն է կարան ճարեն տուն կծախեն դիժ բերեխեն ողջ չլնի մեր օրը չընգնեն որ 5 տարի երեխուց խաբար չունենան գնում ես առավոտից Իրգուն Ալիևի հետ Նիկոլ չայ կոֆե պատանցում եմ չգիտեմ ինչ ես անում Են երեխեքից խեր խաբար չկա հեշ բան չի ասեմ արա 5 տարի արա երեխեքին մի բան արա բեր արա Եթե մեզ դեմները կայնում ես քեզի մատով են արա սենց են կանչում արիստել արա դու էլ պետք է հային Հայաստանցուն հայ ազգին ներկայացնես Մենք ենք մեղավոր առաջի հերթին նորից եմ շեշտում Մենք ծնողներս սովասների հարազատներն ու անհետ գորասների հարազատները որ այնքան թուլացանք մենք այնքան մերեն ուժը ես մի քանի անգամ այս մասին ասել եմ մի հատ եմ շեշտում մի հատ եմ կրկնվում ամենամեծ ուժը որից որ իրանք վախենում են շանթուլի պես էդի մենք էինք Ես ընդդիմություն, ես գիտեք, ես կապիկ լողցենողներից ոչ մեկն է նրանք, որ շանտեր են դնում, ոչ շիպան, նրանք իրար հետ իրար գործանում են։ Ամենաշատը սրանք շանթուլի պես վախում էին մեր ծնողների ուժից։ Բայց մենք թուլացանք, մենք չպահեցինք հետի։ Ոման գնացին մտան դրանց ջեբը, Աստված ձեր հետ։ Ես ոչ մի ասում եմ Զովադի հարազատի երբեք բադբար չեմ ասում։ Հարգելով իրա հարազատի հիշատակը բայց այն մասը որ մենք մնացել էինք ովքեր որ չէին ծախվել ովքեր որ մի փորացով չէին իրանց բալի շիրիմը ծախել մի հատ պաշտոնով իրանց երեխոարուն չէին ուրացել մի հատ մեդալով իրանց կամ մի քանի կոպեկ փողով իրանց երեխուն չէին ուրացել, այդքանովս որ մնայինք, կպնեինք իրար հաստատ, ես սրանք սենց չէին խոսա։ Առավել ևս մեր հասցեին, ասենք որ այսօր Թորոսյան Արսեն այդ լաբորի վրի չորցած խլինքը կարնա մեզի կփուր տա։ Արածդ ասում եմ մինչև հիմա այն ժժնելը որ դու ես ժժնե դենկաները հələ մինչև հիմա 80 մարմին ու մասունք ունենք չուարկավորված դրանից խոս այ կենթանի բայց դենպիս այդ դերերում միտնի դու կարաս գազ կայնես մեր դեմը քֆուլ անես արա այդ ոտդ ոռիցդ կփոքեմ Ժողովուրդ ջան ճիշտ ասած էլ ավելացնելու բան չունեմ Ուղղակի լծվել էր մեջս էլի շատ չեմ ուզում ցանկություն չունեմ ասենք խոսալու որտեվ ասենք ամեն անգամ ասելուց հետո հույսով եմ լծվում սպասում եմ ասում եմ միգուցե էլի գոնե վերջապես ժողովուրդը կարթնանա էլի կհասկանա արա ինչ կանում արա ինչ օրնեք մեզի գցե արա մեզի աշխարհում մենք արա մենք խայտարակվել ենք ախպեր սաղարը սաղ ժողովուրդը Սաղ ես գլոբուսը մեզի նայում կներենք էլ արա ոնց պես չմոյի արախի մենք չմո ազգ ենք Էսի բերեց սարքեց սաղից չմո մենք էլ սենց լուր նստած սենց հելն ենք կարևորը այսօր կուշտ հաց գերանք լավ ավտո քշեցինք այսօր всё լավ Էտա ձերը Այդքանով պրծնում ենք Նորից եմ խնդրում, նորից հույսս չեմ կդրում, ազնվությամբ հույսս չեմ կդրում, սպասում եմ, որ կգա մի գեղեցիկ օր, մի լավ սիրուն օր, որ մեր հայ ազգը, այն ազգը, որ իրեն հայ է համարում, նորից եմ ասում են հայանով վերջացողները չի նշանակում, որ հայ են, գենետիկական անալիզ, որ տենանք այդ մարդկանց մեջ հայ արուն ինչքան կա,
ով իրեն հայ է համարում, ով իրեն մաքուր հայ է ու երկրի համար մտածող, երկրի համար ցավով մարդ համարում, պետք է կայնի, որ ես թերքած ծառա ես էժանն են, սրանք ինքան էժան են, արա սմար, եկեղեցուն, արա դու եկեղեցուն ասում ես ախորարալը մը տանետ նկարները հիշի արա, դու կայնում ես պաշտոնապես հինի դեր, ցեմենտ, որ եկեղեցում ես տեսի, արա ցեմենտ, կաֆել, արա խես Հավայի խոսում ես ժողովրդին սենց լարում, արան չի կա, հա դու կայֆ ես ստանում, արա ես որ ես ժողովրդին սենց իրա հուներից հանում ես, դու բան ես էլի, երևի մորալն ու դադլետ որ դու որ քո մոտ պսիխիկի նորմալ չի դի հաստատ դի քո գրած գրքնել է հերիք մենք որ բան չասենք էլի մենք մեզնով չասենք քո են գրած այն երկրի հակառակ կոմի են տողերը որ ով էլ կարդում են հասկանում են որ այս գրողի մոտ պսիխիկան նորմալ չի adekvat չի Պրոստը քո մոտ որ սենց պահեր ալեմ են սկաչոկներ ալեմ սենց արդեն էլ չես ջոգում ինչ ես խոսում եկեղեցուն ասում ես չուլանա տիպ Չուլանը ոտից գլող ուղեղը տա մեկ է ցեղդ Կներեք ժողովուրդ ջան հույս ունենամ մարդիկ ես ասասներից ես էլի որոշ բաներ կընդունեն, կընկալեն ու Օրը կգա բարինել հետը մենք իրոք կհասնենք մեր ուզածին, բայց ձեզ էլ նորից եմ ասում քպիսներ, չափներիդ մեջ ձեզ պահեք, մի բան բլթացնելուց առաջ մետ ուղեղներդ, եթե կա իհարկե չնայած կասկածում եմ որ կա, բայց նավսյակի մի քիչ աշխցրեք, նոր խոսացեք Որտեվ ձեր ամեն մի խոսքը կարա շատ ծանր անդրադառնալ Խոսամ պրծնեմ, զանգեմ Դե բոլորդ բարով մնաք Շնորհակալ եմ ուշադրության համար Հույսով եմ էլ սենց առիթով չեմ խոսա, արդեն մյուս անգամ որ խոսանք, արդեն իրար շնորհավորելու առիթով կխոսանք ու կասենք, որ ժողովուրդ ջան վերջապես մենք մեր ազգը այս բանից, այս արհավիրքից, այս չարից, այս նենգից, այս չգիտեմ ինչ էլ ասեմ, քիչ է սրան, կպրծնենք, հույս ունենանք տա Աստված, մենք ասու ծերես չթեքենք, որ Աստված մեզնից ծերես չթեքի, թե չէ որ Աստված էլ մեզնից ծերես թեքեց, այն վաղտ հասներս ցամաք ենք կերը, բարով մնացեք, Աստված բոլորիս է ժողովուրդ ջան, լավ մնացեք